Ես անգամ ամենասկզբից մի հատ այնտեղ զանգակը ինչ կասող մենք նոր առաջ անցնենք։ Ձեզ պատմելու ենք մի շատ հետաքրքիր զենքի մասին։ Այդ զենքը ինչի մասին պատմելու ենք, աշխատում է 20 կալիբրի փամփուշներով։ Հիմա կարծենք այդ զենքը ուր է ոնց որ։ Ես ինձ կթեքվեմ ու կհանեմ։ Հեշ է այդ զենքը։ Տոզ 106-ն է, ճավոք սրտի հարմար է, թաքուն կրելու համար։ Աշխատում եմ միայն բացված վիճակում։ Bolt action զենքը զարի ժատով է, էլի։ Երկու փամփուշտ պայեստատուփում է տեղավորում։ Մի հատնեք, կարաք քչեք մեջը։ Փողի երկարությունը այսքան է։ 51 սանտիմ։ Որ ասեմ, շատ լավնա չէ, շատ դիպուկա չէ։ Իր էֆեկտը հենց իր յուրահատուկ ձևի տեսքի անկրկնելի մոդել լինելու մեջ է, երկրորդ նմանատիպ մոդելը չկա։